դուրս եմ գալի, գնամ խանութ, շուկա, վերի ճիշտ, ու թելեր առնեմ, ցուցակ եմ արել, ինչ թելեր է պետք, ու մի քանի բան էսենց գնայեմ, ու իհարկե ցույց կտամ, տեսնեմ որտեղ եմ ցույց տալի, այստեղ եմ ցույց տալի, թե Instagram-ում, գործերիս Instagram-ում ցույց կտամ, այսքանը կհանդիպենք. Ես արդեն տանն եմ ու ես մի ամբողջ տոպրակ թել։ Ta-da! Okay. Չգիտեմ ոնց եմ տեսանյութին նկարելու, բայց մի բան կանեմ։ Ուտե վիդեո նկարեմ ու դնեմ հեղինակորցության ալիքում։ Կարող եք նայել իմ հեղինակորցության ալիքում։ Իսկ թվում է այնտեղ կանեմ, որ ավելի մանրամասն ցույց տամ ձեզ։ Ուզում մի հատ դուրս գամ, բայց քո գնամ ուրիշ խանութ, ուրիշ ուղի, չնայած կարա այնտեղ գնամ, բայց տոպրակ էր ինձ պետք ու ավել ծրկեր։ Ուզում եմ ավազ պետք առնեմ, սուքանի թուղ, տոճար եւ այլն այդ ամենը, բայց երևի մտածում եմ երևի բետոնգա միանգամից գնանք առերը, չգիտեմ։ Բայց հիմա մի հատ մի բան ուտեմ, այսօր բան չեմ կերել, կոֆե եմ խմում, եկե երեք հատ այդ կոֆեի համով շոկոլադ եմ թխված կաբլիթ եմ կերել, մի քիչ հանգստանամ, այնքան էմոցիաներս է, որ ես ամեն ինչ ուզում եի առնել, բայց գումարը սահմանափակեր ու ոչինչ, քիչ-քիչ կառնեմ, մեկ էլ ինչ ուզում ասեի, մերտուն խառնեմ շփոթը, հավ ձվածեղ սարքեմ ուտեմ, ուզում էի գնացի են կանանց մոտ, որ ինչ-որ մի բան առնեմ, կեսատի առնեմ, բերեմ տանը ուտեմ, այն էլ վերջացել էր, իրանք էին նստել հաց էին ուտում, ամաններին եմ լվալու, ես էլ մի բան ուտեմ, բետոն քեֆարացակալու, ընդեղ հաց են տալի, շաբաթ օրը տալս համով բաներ ասարկում, իսկ ես սոված, ուրիշ տեղից չի ուզում առնել, այստեղ մեր մոտը անկյունում մի հատ տեղ կա, նախաճաշ են տալի, բայց չգիտեմ, ես իմ ձվածեղը, ձվածեղ կուտեմ։ Եկել ենք առերը, առերը եմ էլ է կաթում, ինչպես մեր տանը։ Հիմա մակարոնին կանում, որ մի անգամից սաղ պրծնում է, չէ, բարը մեր մոտ հիմա տենց է, որիվ պրծել անձրևը կտրես, ահավոր ուշեղ անձրև էր կալիս, եմ նացացուր են, թապվել է սաղ։ Ահ, ոշոր ահ։ Անձրևը գալի, ահավոր ուժեղ անձրև։ Մենք տանն ենք, ուրեմն տաքսին սենց ահագին ես մեր տաղով ֆռացել է, քանի որ այս անձրևների պատճառով հետ որ կամուրջի տակով անցնում ենք, այդտեղ տեսած կլինեք իմ վիդեոներում, այդ ճանապարհը ջրով ալացվել ու փակա,
Դրա համար ցենս խառը խշտիկ ճամբարներով հասանք տուն։ Ուրեմն, ցույց տամ, թե ինչ ենք գնել։ Այստեղ գնել ենք Ֆիլադելֆիա պանիր, մեյա կրեմա, կիսա կրեմ, որ թարգմանենք ենք, բայց գիտեք, սա ինչի համա, ռաժանի համա, նմանա ռաժանի համա, այստեղ ունենք ծետ, կատ ունենք, ունենք սեն սոուս, ռանչերա, գյուղական, և մածուն ունենք, այստեղ ունենք մագի սոուս, այստեղ ունենք չիպոտլե սոուս, աղացած վիճակում որպես սալսա, ունենք խտացած կարդ, բարբիքյու սոուս, այստեղ հենց պեչենիներ քաղցր, այսի վերցրել եմ, այսի բետոնը վերցրել եգիպտացորինի տենց պատիրներ խլոպյան, տենց ակթյա էր չիպս ու ռուֆլես, տարբեր բաներ կան, լեիս բան ու սոուսով, տենց սոուս, տեսնենք, երկու հատ տոմատի մածուկ ենք գնել, այստեղ գնել ենք խոստ, խոշոր աղ, ստարբեր մակարոներն ենք գնել, վերցրել, այստեղ սիսերը վերցրել, վաղուց չեն կարել, այսից ենք պաստա ենք գնել հատ, և սպագետի, ասեն ծրեկերներ ենք գնել, էյ, գրանոլա, անցեց անգան հատիրիշ գրանոլա էի վերցել, ոչ ինչ դավներ, բայց այսի ավեր արդուրիս կալի, այստեղ պիսաների համար անակնք, սնեք ենք գնել, ասենց ասաց հատիկով տենց տալիս ենք, անձերացիկ, սենց մակրող հատավետ միջոց ուխարանի համար, սենց տոստի տոստենք մեր երկու խատ, ոչոր, սրանք էժան են ու լավն են, շուտ չի հալմ ու հալմում, սենց լպրծուն չի տարնում բան, լավն են, պրինց, երկու հատ ավազ ենք գնել ու սենց մակրած, խաշած արդեն ծովախեց գետին, որ ուզնում ապուր պատրաստեմ ծովախեց գետին, շատ համեղ։ Այս կանը ժողովուրդ, ես ես ամեն չէ դասավոր եմ, հետա միք չանք ստանամ, քանի որ վեշերը ծանր էր, գնեց։ Ողջույն բոլորին, այսօր կիրակի է ու մենք լիքը բան ենք արել ու անելու ենք լդերոր շարունակումը, այսօր առավոտ գնացել ենք եկեղեցի, եկեղեցուց հետո գնացել ենք շուկա, այստեղ բանջարեղեն, միրգ ենք արել, նույն բաներն ենք արել, գիտեք բան եմ առել, այդտեղ վերցրել։ Սենց բղտեղ եմ առել, կծվի հոտը ակալի, եմ նացեց լոլիկ, սխտոր, սով, կարտոֆիլ, եմ որ խնձոր, մրգերիտ բանը, կոյավա, ու այսի ուզում եմ բան անեմ, այդ չիլեները, մեր հայկական ձևով, կացախով տենց,
տապակ եմ, բան դից։ Ոնց եմ պահածոյացնում։ Ու բայց ուտելու համար ամբողջ շաբաթը հյուրեր եմ ունենալու, այդ օգտակար։ Այստեղ նաև հետքերը դեմ եգիպտաց որեններ, նայքից սիրուն են։ Այդ ձև։ Ինչվա մեկ էլ ստեղ դեղց եմ առել, այդ քանի օրը դեղց եմ ուզում։ Հաղալ եմ հատուտան երևի։ Հիմա մենք հրավիրված ենք հիմա էլ baby shower-ին, baby shower, ժամը 2-ն անցա, ժամը 4-ին սկսում է, պետք է գնանք Ռոսի, պիսոների Ռոսին, բան, ծորնի կա ունենալու, ծոր, թորան երեխենը, թորնուհու երեխենը, ու դրա համար մեզ հրավիրել են baby shower-ին։ Դեջ, հիմա պետք է հավաքվենք։ Այսօր նոր շորերս էի հագել, անցած անգամ չգիտեմ ասացի թե չէ, ուղարկել էի ձևափոխման, քանի որ չեմ էլ հիշում ցույց եմ տվել, թե չեմ տվել։ Խոսքով այնտեղ ինչ-որ խնդիր կար շորի վրա, շորը քանի որ հավանել էի, չի ուզում հետ տալ ու դրանից էլ չկար, դրա համար որոշեցի տենց ուղարկեմ բանը, Տիկին Ալիսյան գարի, ու տենց այսօր Էրեկ Բետոյի հետ ուղարկել էր, այսօր հագել եմ, լվացել եմ, չորացել է, ու այսօր հագել եմ, ու շատ սիրուներ հավանեցի, մամայիս հետ ցույց տվեցի ու փոխվել եմ, որ գնամ շուկա բան տենց, բայց հիմա նորից հեսա իմ շորիկը կհագնեմ, կգնամ baby shower-ին։ Այսքանը սիրելիներս, չգիտեմ դեղից կկարողանամ նկարել, չէ, առաջ անգամ եմ baby shower-ին այստեղ մասնակցելու, տեսնենք ոնց անցնում։ Գնացի։ Մեր տունը խառնաշփոթ է ժողովուրդ, չնայեք, նաև որոշել եմ այս իմ գործած խաղալիքը նվիրել, չխկում է, թելեֆոն ասեցի փոխեմ, նվերներ են խառել, ես ու Բետոն, եկին սիրում, սենց պոպրակա, սենց, բայ, դավայ շեցի, չէ կհանեմ մեջի, սենց շրշ են խառել, կաթի, պոկեմ վրայից, գինչ կա սրա վրա, նաև տեսեք ինչ ենք հորել ժողովորդի սիրուն, սենց ինչ-որ աստխոլուսին, սենց իրավրա, սենց բոդի։ Գինը կոպոգ եմ։ Հերիքա, տավ ես գինը պոկեմ, սենց 100% բամբակը, բամբակի հակտենց պուպուկը, սենց ու, հեծ էվ տանիք, տղայա ծնվելու, ասպեն գիտեն, այսքան ես էլ փոխվեմ, Բետոնել վերև նա երևի, որ աչկիտեմ, ու դեսկանք, կոֆեմ սարկեմ, այդ կոֆը խմեմ, ¡Gracias!
Ջուրյանունը լինելու կապույտ շորովը հեռախոսով խոսմա հեղին տասեն հիրոխաների բանկա խաղահրապարակ հենց վերթարել են դարոսին չեք է այկ ինձ են չուղասն է առաջարկ է միջև չգիտեմ ուտել տելիք կտան թե չէ, բայց նեգիս լավն են։ Այստեղ բայբի շավրին սենստեղ դեր են տալի, սի կերիտո բեբե ստասկրիտո կերիտո բեբե, ասմ է զրխու համարատը, բանը ծնողների ասմ եմ գրած ասիրելի փոքրիկ, ասմա օրինակը ծանկանում եմ, որ դու սովոր ես, ծանկանում եմ, որ դու չվախենաս, երբեք ինչից, ծանկանում եմ, որ դու սիրեց ինչը, դենց ոնց որ գրում ես, վերջում անունուտ, դենց, խաղեր են անում ես տեղ, խաղերով։ Ուրեմն սենց թղթի ռուլոն են տալի ու դու սենց կտրում ես, որ չապով ինչքան ես պատկերացնում թղի փորիկը, Սենց ես սենց կտրել է, ես է Ֆերնանդեն։ Այստեղ պետք է թղթեր են տվել ու պետք է գրեր այս տարերի համապատասխան երեխային պատկանող այրեր, ես սխալ էի հասկացել, ես թված կանկապ գրես, են էլ պարձկոս, որ այս տարերով պետք է գրես, պետային մի քիչ օգնեցի, ես իմը ծալել եմ, քանի որ ինձ չեն բացադրել ձևը, չհասկացել։ Օրենքը չէին բացադրել ինձ ես, չգրեց, բայց բետոյն մի քիչ օգնեցի։ Ես էլ է հարցնում է, իշվոր հարցերը տալի, կանտոս անյոս տիեն է, այս չէ միշում, ես իրը մամայից հարցերը տալի։ Հետ կա պատասխանեք ինչքան գիտենքը հղի, հղի, հղուգին։ Ընտեղ լվացք են հավակում, հատ հերախոն գրկելով ինչքան սպիլկա կտեղավորվի տենց ձերքին, ով շատ սպիլկ հատ ձերքին, ով շատ սպիլկը հավակի ձերքին ու հաղթումա։
պետք է մեկը փակեր աչքերը, մյուսը բաց, այդ փակ աչքերը պետք է, այդ փակ աչքերը պետք է մեկին այդ բանը, կերերից տար, այնց ով շուտ պործացներ, հաղթում էր, ուտելիք է մատությում, թելը, պաստա, երևի թեց պաստերով, ես եք ես, բոյո, հավա, հավա, մենք արդեն տանն ենք, մեզ բերեցին տերեն ու իրա ընկերը ամուսինը չի դեռ, բայց իրար հետ են ապում, քաղաքացիական ընտանիք դե իհարկե, ստեղ բոլորն են էց էվ, կարելի ասել մեծ մասը, բերեցին մեզ տուն, դոց շատ լավ անցավ, հավես էր, առաջի անգամ էի լինում նման միջոցառմանը, բրավ էր, ինչ-որ մի փորձառություն, ձեզ էլ ինչ-որ չապով փորձեցի ներկայացնեմ, ինչքան որ ստացվեց, որ անծանոթ մարդիկ էին մեծ մասը, ոնց էր չուզեցա նեղություն տամ իրանց էլի, այդ էվ, այսքանը կհնդիպենք մյուս հատվածում, առայժմ։ Չէին բոլորին, գտնեմ պիսոներին կեր տամ։ Երեքը Հրոսին խնդրեց, որ ես տանեմ պիսոներին մենց հոգնած եմ, իսկ ոմ չեք պատկացնի։ Սամի բերկ են, ոկայ, հա ասեց, որ կերտ բերեմ պիսոներին, ինքը բաղը երևի կգա ասեցի կերը պացնելու վրայակի չամենացել, շատ էլ չենք թողնում, քանի որ անձրև ագարի թարջվում է, ոնց որ մի օրվա համար մակսիմում էր գորվա, ուսամ ջուր ունեն, հապես չկար ջուր կաշտար հետս, իյա, մի բարկ են, ուրեմն պարզում էր, որ կարայ ետ տաղտակները հանեմ, հետո նոր կերը լծնեմ, բայց հավես չկար, այվենց իր չէի հասկացել Հոսին, հետո ասեցի նու հարցրեց ինքն արել, ինքը չի արել, վաղը երևի կգա, տենանք ինչ ենք անում, կամ տենց, սենց տենենց անձրև ալեցվել, անթաց էր, չկայացը հանեմ, չգիտեի, որ ավենց իր չէի հասկացել, երեք ուրեմը պարզվում է Հոսին ինձ բացատրել, որ ես կարամ է դրանք անել, բայց ես չեմ ասկացել, դենց հիմա էկել եմ, էրկրոպենիստեմ ու գնամ պիսաների ավազը պոխեմ, աստեղ եք մակրեմ, ավլեմ, հետո նստեմ գործեմ, գործեմ, դենամ, զակազը սուզում եմ, վերջացնեմ, ծույստամ ինչ եմ ստոցել, լվոր, ես էլ կիսա տա դեմքի դեր իշվոր ավելացումներ պետք ալին են, գլխարկ ունի, ներվես վերազտում, մեկ է մի հատը պրոցես եմ սկսել, որ սենց նաք ինձ սիրում գույնա, ա, սալմով, նո, իչի հլը, ես, ինչ հատ, էչ, Սալմոն ինձ շեղեց, ոկեի, սենց սիրում գույնետ է ուզում ծուստայի, ձիթապտղի երանգա ու սենց գործելու եմ, մեծացնեմ ու պայուսակ եմ ուզում, բայց աստար չեմ դնելու, քանի որ
իր մեջ տենց այդքան թելեր չկան, քանի որ ինքը մի կտորից է բաղկացած։ Ուղղակի քառակուսի եմ գործելու ու կողքերը մի հատ երկու հատ սենց կողքերը էլի սենց գործեմ, մի քիչ ավելի երկարամուն սարքեմ ու իրար կպցնեմ, տենց բռնիչներ գործեմ եւ դնեմ վաճարկի մի հատ այս թելը, մեկ էլ մի հատ ուրիշ երանգ բանի աղյուսի երանգ, խիտ աղյուսի երանգ, իմ հեռախոսը զայրդ կդրեց, չեմ ուզում տեղը հանանեմ, հարմարացրել եմ, որ ձեզ հետ խոսեմ, տենց հա մեկ էլ մի բան էլ ուզում ճտայ, ուրեմն երեք այդ խաղերից հետո, որ նվերներ էր մնացել, բանը, սենց թվերա գրած նվերների վրա ու արկղիկի մեջ այդ նվերները բան են անում, քաշում են, հաղթողները, որ եղա, վերցնում են ու այդ մնացած նվերները, որ չէին հաղթել, մնացել էր, հերթով բերեցին սեղանիքների մոտ, ամեն սեղան մի հատ մի թիվ քաշեց ու տենց իրենց նվեր, այս տերեի ամուսինը քաշեց, ընկերը քաշեց ու սենց գրիչ հանեց ու մեկ է սենց այս տերեն սենց անում, անի ինտուրս, մենքը շատ ասիրեմ պիսոներ է բանը, իրան տուր, այդտեց ասիցի հայնց տարսեմ անայք ինձ սիրում գրիչ ունեմ, էրեխո նման ուրախացել եմ լուրջ եմ ասում, լավ, հավես էր ու տենց հավես էին այդ խաղերը անցնում, չգիտեմ հավանեցիք, ինչ-որ չապոք կարողացա փոխանցեմ, հաղոգի հետ էլ եմ նկարվել, այստեղ նկար կդնեմ Ֆերնանդայի հետ, երեկ առավոտ դե գնացել ենք եկեղեցի, այնտեղ չեմ ուզում հլը որ նկարեմ, հետագայում որ գնամ մերվեմ սենց ասած իրանց հետ, արդեն սովոր լինեն ինձ, կփորձեմ իրավունք վերցնեմ, արդյոք կարելի է ու նկարեմ ինչ-որ չափով եկեղեցին, նկարեմ տենց ուրբաթորը մեզ հրավիրել են, բայց դժվար կարողանամ գնամ մեզ ուրբաթ, երևի մեզ ուրբաթ կգնամ, այդ աղջիկը, որ մեզ հրավիրել էր բանի, նախաճաշի, իր տղան ստեղնաշարի վրա է նվակում ու ինքը ուրբաթորերը գնում է նվակելու տենց բետոն, քանի որ տենց ինչ-որ չափով գիտի, բայց մոռացել է, ասաց ուրբաթորը եկեք սկսենք, եթե ուզում ես սովորացնենք, վեր կհիշես սովորածդ, շատ ուրախ եմ, գուցե բետոնը տենց ինչ-որ ծառայության մտնի, թող աստծո կամքը լինի ու եթե հնարավոր լինի ցույց կտամ արդեն, այդպես շատ լավ մարդիկ են, ինչ որ իմ համար այս պահին կարևոր է, ավելի շատ այդ մարդկային վերաբերմունքը, ջերմությունը, ընտանիք հասվածը, քան օրինակ ասենք, բայց երեք թեման ոչինչ, լավ էր, այսքանը ես անցնեմ իմ գործերին, գնամ, ես տրամադրում եմ, խոսում եմ, տրամադրում եմ, որ ավազը պետք է փոխեմ, ուզում եմ այսօր ամբողջությամբ լվանայի բան տենց, բայց այսօր չեմ կարա, հոգնացեմ շատ զգում ինձ, ուսով եմ չեմ հիվանդանա, բետոյի կոկորդնել էր ցավում, մաքրեմ, այստեղ ավլեմ ու անցնեմ իմ գործերին, մի հատ էլ եմ զակաս, ասել են, որ զակաս կտամ, բայց դեռ գումար չեն ուղարկել, նախագումար եմ ես միշտ վերցնում նախնական որոշ չափով, դա որ ինչ-որ երանգներ, որ պակասում առնեմ ու նաև երաշխիք, որ հաստատ ուզելու են, որ գործի կեսից ինչ չեն ասելու, որ ել չենք ուզում։
Հետև, դրա համար այն մարդիկ, ովքեր ձեռագործ աշխատանքներ են անում մանավանդ պատվերով, անպայման երաշխիքային գումար վերցրեք։ Այսքան գնացի։ Գնում եմ քիզոներին կեր առնեմ, մեկ էլ ավազ, մեկ էլ օճառ, հեղու կոճառ։ Ուղիղ գնում եմ։ Ուրեմն տալենքս համեղ բաներ են պատրաստել, բիրիա, սա բիրիա է, ես ռես ու ռես վել է, պարսեք է ռես, տավարի միսա, ես էլ ոնց է խոզի միսա, կարտովիլ, խորոված ասա, ես էլ բիրիա, այստեղ ունենք բարբիկյու սոուս, կարտովիլ, իմ համար բերել է, բետան դեղ աշխատանքի տեղը կերել է, հրավիրել էին, հյուրասիրել էին, իմ համար էլ բերել է, իրա բանը, տալիս ամուսինը մեզ հրավիրել էր, որ գնանք երեկ, այսինքն կիրակի օրը իրանց տուն, տենց ճաշենք, չգիտեմ ինչ, ինչ որ ժամին էր հրավիրել, բայց բետան ասել էր, որ զբաղված ենք, չենք կարող կներեք, այդպես, ու սենց այսօր բերել էր, իրանք ընդեղ կերել են տալիս հետ, ու իմ համար այս կտորը բերել է, ու մեկ էլ գազարով խմորեղեն եմ պատրաստում, բիսկվիտ եմ պատրաստում, սպասում եմ, որ լինի, մի քանի անգամ սարքել եմ, արդեն գիտեք, կարող եմ դնել նկարը, այստեղ ռեցեպտը, ուղղակի ես ընդեղ սոդա չեմ գցում, մեկ էլ երկու ձվով եմ սարքում և ընկույս եմ ավելացնում, կարող եք ստոպ տալ կադրը նկարել ու դուք էլ տխել շատ համեղա լինում։ Հայև խմոր եղենում։ Առաջի անգամ էի ճիշտ ասած դուխովկայի մեջ տխում, չեմ փորձել դեռ, հեսա փորձենք տաք, հա, հեսա փորձենք ու ասեմ ձեզ ինչպիսին է, բայց հոտը լավն է։